Аппарат абонента выключен или находится вне зоны действия сети. The subscriber's phone is switched off or out of the coverage. Կարող ա մետրոյի մեջ ա։ Բա հիմա ի՞նչ պիտի անենք, ո՞ւր գնանք։ Командир, до центра сколько будет стоить? 5000 рублей. Ավտոբուսով կգնանք, բայց ո՞ւր գնանք։ Ես նկարով տեսել եմ, Մոսկվա Սիթիի մոտ։ Տիգրանը դեռ չի զանգել։ Դեռ ոչ։ Կտեղավորվի ու անմիջապես կզանգի։ Ասա, Տիգրան ջան, ի՞նչ գործ ունես Մոսկվայի քուչեքում։ Լեզու էլ չգիտի, թարսի պես։ Մանուշ ջան, ես Տիգրանից էլ գլուխ չեմ հանում։ Ախր ասա, Տիգրան ջան, ի՞նչ պակաս աշխատանք ունեիր, ելար գնացիր Մոսկվա։ Եթե քո ընկեր Մեխակը մեզ խաբի, խոսք եմ տալիս, մինչև Հայաստան ոտքով ես գնալու։ Չէ, ախպեր, հեսա կգնանք ու կգտնենք։ Մարդ ա, հիմա կարող ա ինքն էլ մեզ աման գալիս։ По-русски разговаривайте, вы в России находитесь. Ի՞նչ է ասում տատիկը։ Ասում ա, շատ գեղեցիկ լեզու ունեք։ Քո օլիգարխ ընկեր Մեխակը այստեղ է աշխատում։ Ախպեր, սպասի էլի մի րոպե, տեսնեմ, թե Լեքսուս կա մոտակայքում, ուրեմն ճիշտ ենք եկել։ Вы кто такие? Здравствуйте, мы бизнес-партнёры Մեխակա из Армении, работать приехали. Партнёры? Отлично. Эй, Михак, вылезай, твоя замена приехала. Արսեն ջան, բա ո՞նց գտաք ինձ։ Ես գիտեի վաղը պիտի գայիք։ Եթե կուզեք, վաղը կգանք։ Լավ, դե հանգստացիր, տեսնենք ինչ ա գալիս գլխներիս։ Документы давайте сюда, для оформления. Ախպեր, վերցնում ա, որ պռապիսկա անի։ Եթե դու ուզում ես, մնա աշխատի, ես ստե չեմ մնա, ինձ հետ ուղարկեք Հայաստան։ Ես շատ եմ ափսոսում, որ քեզ հավատացի։ Ախպեր, դե սպասի լուսը բացվի, տեսնենք ինչ ենք անում։ Մի պանիկայի մեջ ընկի։ Ես գիտեմ ինչ պիտի անենք։ Ինչ։